Voi երեխեք էս ինձ ծուրտը, վայ էս ոնց եմ մրսում. Լավ, զորը հանգստաց եսակը տաքանաս. Վայ, էս ում հիմար միտքներ առավոտ շուտ վեր կենալ գալ խաշուտելու ծաղկածոր. Զարա համպերի, էսա խաշը կբերեն կուտես, կտաքանաս. Թե տաքությունս կբարձրանա, կտաքանամ. Բայց ամի բաժակ կխմենք կտաքանաս, զա։ Սնը, Սարա արաղա կխմենք կտաքանանք, բավոնց։ Ոյի։ Ակնայք, կնեք, այդտեղ մի դրեք, էլի տվեք ինձ։ Մերսի շատ շնորհակալություն, մի բան էլի ձեզ խնդրեմ, մեր բոլորի խաշերը բերեք, հետո ղազանում ինչ մնա, այդ ղազանով բերեք դրեք Մաշայի դիմաց, էլի ինձ Ահ, ես էլ կխսենք մեջ ու կխառնենք, այդ տոտիկ. Ինձ մենակ ջուր բերեք, էլի։ Վայ, Զարա, եկել հասել ես ծաղկածոր, որ մենակ ջուր խմես, ջուրը կարայր տունն էլ խմի։ Լիլին կխաշի ջրի հետ էր։ Մերսի շատ։ Շնորհակալություն, ինձ եք բերեք, չէ։ Ահ, սկսենք երեխեք, հա, ոչ ենք, ոչ ենք։ Մի րոպե իմ խաշը բերեն։ Բա ես։ Դիմացի, Մաշա։ Շնորհակալ, Դե երեխեք։ Մերսի, բրատի։ Բարով տեսանք։ Բարով տեսանք, բարով տեսանք։ Բարով տեսանք։ Մնում ա Լիլին նորմալ քշի, բարով խերով հասնենք տեղ։ Հա, երեխեք, դրա համար ես չեմ խմում, որ նորմալ բարով խերով ձեզ հասնեմ տուն։ Ուշուտ եմ ասել, հետ գնալուց ես եմ դեմը նստում։ Սոնա, հանգստացի, բոլորս էլ դեմն ենք նստում։ Որտև հետևը Մաշան ա նստում։ Ես ավելի լավ առաջարկում եմ։ Զարային ու Սոնային կնստացնենք դիմացը, քեզ է կդնենք բարդաչուկի մեջ։ Լավ, լավ, եկեք ստույն, երեխոր, որ երեխեք, հլի միատ մածուցողին կանչեք։ Ինչ է եղել։ Բայց ինչ հի լավաշ են բերել, ես ինչ չոր այս լավաշը։ Բա, լիլի, այդ ձևն ա տենց, խաշը չոր լավաշով են ուտում։ Սոնժան, մեկ է ասատող բանելի սրպիչ բերեն։ Ինչի ուզում ես կցվես խաշի մեջ։ Բայսի, Թոմաջան, խաշը տենց են ոտում։ Հա, դե որ տենցա Սոնա, ասա մեզ էլ սրպիչ բերեն։ Չորսած սրպիչ ու միատ բերմակ։ Սոն միատ աղը կտաս։ Այսա մի վերկը։ Բայուշ, երեխի կողը թապվեց, հեսա կրի վալնելու։ Չէ, հեսա խաչկը քաշեմ, կրիվ չի լինի։ Աղի վրա։ Չէ, Մաշայի վրա խաչկը քաշեմ, որ կրիվ չի լինի։ Դե լավ, հերիքա կրվեք, եկեք ուտենք։ Ահա։ Ահա։ Երեխեք, մի բաժակ է խմենք։ Դավայցի, մի րոպե, բայց ինչ ենք խմում երկրորդը։ Երեխեք, երկրորդը ես կասեմ։ Ասա։ Լիլի, մենակ այդ կենացը գիտես։ Իսկ հիմա ինքը հետ երկու տառը գիտի։ Էին ու հեին ա գնացա մենա։ Մաշա, ինչ ես մատերով ուտում։ Ձևը տենց ա, խաշը մատերով են ուտում։ Հա, բայց դու երեք բորշն էլ էիր մատերով ուտում։ Բայց երեխը խաշը մատերով են ուտում։ Դե ասում են։ Մատուցող, մեզ մի երկու զույգ մատ բերեք, էլի։ Ոյ, Լիլի սուս մնա էլի, թող հանգիստ ուտենք։ Մաշա, ամեն դեպքում զգուշեղ էլի, մատերը չշփոթես, խաշի մսի հետ կուլ տաս։ Լսի, Տոմա, խաշը իմ ամենասիրելի ուտելիքներից է, թող հանգիստ ուտեմ։ Հա, Մաշա, խաշը քեզ շատ համապատասխան ուտելիք է, դաժ անունն ա հետդ բռնում։ Խաշ, Մաշ։ Երեխեք, բայց ինչ անհարմար բան ստացվեց, որ սենց ընդհանուր սրահում նստեցինք։ Ավել լավ չէր կուպե վերցնենք, գնայինք ընդեղ ուտենք։ Բայ, Զարա, կուպեն ուտելու համար չի։ Դե ասեն ասեցի, կուպեն ուրիշ բանի համար է։ Երեխեք, գիտեք չէ, որ ժամանակին խաշը աղքատների ուտելիք է, աղքատներն են շատ կեր։ Սուտա, Սոնա, աղքատների ուտելիք ոնց կարա լինի, աղքատները ոնց կարա էին խաշի համար վեր կենային հասնեին ծաղկածով։ Մաշա, քունը տարավ։ Ահա որ, բայց գիտեք չէ, ամենալավ բանն է այդ խաշից հետո գնալ մի քիչ քնել։ Էտա, Մաշա, խաշը կեր, գնա քնի մինչև գարուն։ Երեխի, բայց գիտեք չէ, իմ քունն էլ մի տեսակ տարավ։ Լիլի, դու էլ կեր պրծի, քնի, որ գնանք։ Հմ, քնես։ Տոմ
Մամա, գժվել ես, ոնց կարամ ստեղ քնեմ, այստեղ որտեղ քնեմ։ Իս հետ գնալուց ավտոյի մեջ կքնեմ։ Աշիջան, գժվել ես, դու ես քշելու ավտոն։ Ա, Սոնա, ուղղակի ես քնած ավելի լավ եմ քշում։ Վայ, երեխեք, սյո, էլ չեմ կարում ուտեմ։ Կշտացար մաշ։ Չէ, ձեռը հոգնեց։ Երեխեք, ես քոնե խմեցի չտոքացա։ Էլի մրսում եմ, գոնե Լուիզը ստեղլներ, մի քիչ իրար կծենք, տականայինք։ Բայց իսկականից էլ ինչի Լուիզին չենք ասել, երեխեք։ Ա, ինչ ամոց ստացվեց։ Երեխեք, դեմ Լուիզը հաստատ մեր հետ խաշուտելու համար ցեն շուտ չէր արտնանա։ Դրա համար չեմ զանգե իրան։ Երեք տեսել էի, գիտեք, չէ՞, ու մի բերան չասեցի։ Դե բերանից զբաղված ալինու միշտ ինչ ասես։ Նա սպասեք զանգեմ։ Հաստատ քնած արներով, բայց սպասեք զանգի, որ հետո չմարան նեղը բանը։ Ալո, ալո, Լուիզ, Հաջան, ես քնած ես։ Չէ, այսօր շուտ եմ արթնացել։ Յո, խեր լինի։ Խերա, խերա, Չարենցի հետ եկել ենք խաշուտելու։ Հələ դուրս ան։ Յա, Լուիզ, այդ Չարենցի հետ գնացել եք հին հայկական լեռնաշխարի միջագետքում բարձրավանդակի վրա դինոզավրերի զինգերի սրած խաշեք ուտում։ Հա, կոնե սխտորով ես ուտում։ Չէ, ես սխտոր չեմ սիրում։ Հա, դե մոռացել էի, ճիշտ է, վամպիրների սխտոր չի կարելի, չէ։ Լուիզա, բա դուք որտեղ եք խաշուտում։ Ծաղկաձորում։ Վայ, բա մենք էլ ենք ծաղկաձորում, խի՞ չեմ ձեզ տեսնում։ Հələ տուր, հերի մի րոպե։ Աղջիկներ ջան, բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ, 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 ես ի՞նչ լավ բան եք որոշել։ Հա, Լիլի ջան, բախի մի քեզ բերանձեն չհանեցի։ Կարճա, ես միշտ էլ ձերներ եմ հանում։ Ուղղակի դու ես հերու, չես լսում։ Մի հատ հերախոս տվեք, էլի։ Կարճան, պրիվետ։ Պրիվետ, պրիվետ, մարջ ջան։ Կարճան, իմացել եմ ծաղկաձորում ես, հա։ Հա, բա ո՞նց։ Իսկ կարող է, քանի որ մենք միասին ծաղկաձորում ենք, գնանք երկուսով ճոպանուղի նստենք։ Չէ, մարջ ջան, ցավոտ է։ Ի՞նչն է ցավոտ։ Ճոպանուղուց ընկնելը։ Հենց հիմա դիտում եք Women's Club-ը, ուրեմն շնորհավորում ենք ձեզ։ Ձեզ հաջողվել է ձեր ամուսնուն համոզել, որ ֆուտբոլ չնայի։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Բոյինգ արկեստրա, Հովիկ Արշակյան, բարձր, բարձր, բարձր ծափարենք մեր երաժիշտերին։ Շնորհակալություն։ Ինչպես միշտ մեզ լավ տրամադրության բարձունքում պահելու համար, Հովիկ ջան, ու շարժվենք առաջ։ Ասում են իսկական տղամարդը պետք է ծարտ ընկի, երեխա ունենա եւ տուն կառուցի։ Բեմարթակ են հրավիրում նրանց, ովքեր նույնիսկ սեփական լապատկա չունեն, էլ ուր մնաց երեխա։ Stories as the Bema Hartakum, Ponch, Ziroyan, Sona, Thomas, Zara, Gnazi. Բարի երեկո, բարի գալուս Women's Club դեր բարձր ծափարությունները մեզ Չարենցին ու Լուիզային։ Եվ միանգամից ցարացանք ձեզ համբերությունը առաջին շրընդալից ստորին իմիջալից այդ գրական բառը։ Պատկերացրեք փողոցում։ Ահա, ահա, ահա։
Կները սնգերը սս նկարվեք։ Հրը մի վարկյան։ Հետ իշտ է կարա։ Ագե… Հավանած աղջկա նկարը կոմոտ ինչ գործ ունի, արա։ Ես եմ հավանած աղջկա նկարը նա իմ մոտ, ընկեր ջան։ Արա ոնց է կոմոտը, ես իրան, գիտես ինչ կար ամեն օր հավանում եմ ես իրան։ Ես էլց ասեմ, ամեն օրից ավել եմ հավանում իրան, ընկեր ջան։ Արա ես արդեն 3 ամիս է իրան հավանում եմ ինչ գործ ունի իմ հավանած աղջկա կոմոտը։ Արա ես 3 ամիս մի օր ավել եմ հավանում իրան, ընկեր ջան, ինչ ես վարապետներանում, ընկեր։ Արա դու գիտես ես իրան հավանում եմ, միած ծխում, միած եմ հավանում։ Արա էլց ասեմ, ես անդադար ծխում ու հավանում եմ իրան, արա։ Արա ես ամեն վարկյան իրան հավանում եմ, արա իմ հավանած աղջկա նկարը ինչ գործ ունի իրան։ Արա բարքյան խոսում եմ, արա ես արդեն գրում եմ, արա։ Ասեմ ավելին, ես իրան ձեռագիր եմ գրել պլյուս աղունիկներ տարի հասցրել ատեղ։ Արա ես եմ հավանում իրան։ Ես եմ հավանում, արա։ Ինչ գործ ունի նկարը քո մոտ, դուրս է այդ նկարը։ Արա դուրս է նկարը։ Արա դուրս է իմ հավանած աղջիկը։ Արա իմ հավանած աղջիկը դուրս է։ Իմ հավանը տենում ես ինձ։ Իմ հավանած աղջիկն է։ Հա։ Հա։ Դե որտե՞ղ էս գնամ էլի ինտերնետից Քիմ Քարդաշյանի նկարը քաշեմ։ Գա քաշի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ մեր հաջորդ ստորի պատկացրեք փողոցային առևտուր։ Բարև ախպեր ջան, ախպեր ջան, ցավը տանեմ, անտիր հեռախոսի կորպուս եմ ծախում, անտիր, բաբշե էսի չի ջարդվում, ցավը տանեմ, ընդհանրապես չի ջարդվում, պոպոկ, պոպոկ, պոպոկի պես բան այսի, չի ջարդվում։ Չեմ ուզում ընկեր։ Ախպերս ցավը տանեմ, գիտես, բաբշե չի ջարդվում, շատ ուժեղ կորպուս է, մի հատ ամրացա էսա քեզ ծախեմ, էլի, քեզ ծախեմ, էժանա, էժանա, 27,000 դրամ։ Ախպերը բաբշե չի ջարդվում, ասենք սենց կորպուս չկա, բաբշե չի ջարդվում։ Չեմ ուզում ընկեր։ Հալ հերոսը դուր էլի, ախպերական, մատուր փորձենք, մատուր, տեսոր չի ջարդվում, ախպեր, բաբշե չի ջարդվում, գիտես ինչ կորպուս է, անտիր կորպուսը այսպես պինդ, տատս դրի կնիկա էլի, տատուսս պինդա։ Դու անունդ դու ախպեր ջան, նայ, ասենք շատ ուժեղ կորպուս է, խոսքի օրինակ կորպուս որ պահում ես, ասենք դրանից ուժեղ կորպուս է այսի, բաբշե չի ջարդվում, նայ ցավտան, դրեցինք հերախոսը գեղեցիկ, նայ։ Օրա հերախոսը ջարդիր։ Հա, բայց նայ կորպուսին բան չի եղել։ Մեր հաջորդ ստորին պատկերացրեք ուղակի ստորի։ Այ։ Ուր։ Այ։ Օխ։ Այ։ Ոյ, յորը մոռացել է մորը։ Որը վաղը վարկի օրն ու նոտուրը յորը ձերս մի կապեք փող չկա, օրը։ Խելքդ ասեմ։ Քիչ ընկերներից հաշիվները փակեր, ձեռդ կոպեք փող կլներ, կտաներ վարկդ կմուծեիր։ Օրը սարեն, որը օրը Արա, երեխուն խոսք եմ տվել, որ պետք է ձմեռային կուրտ կառնեմ։ Արա, բա ո՞նց եմ առնելու։ Կառնես, բա ի՞նչ կանես։ Փողը։ Սաղորը ծխում ես, այդ փողը տնտեսեիր, երեխուն ձմեռային կուրտ կառնեիր։ Ասիր ձմեռային։ Հա։ Արա, կալոսները սա չեմ փոխի։ Արա, զիմնի կալոսները։ Օրո, ես ո՞նց։ Քեզ հասնում ա։ Ո՞նց։ Այ քեզ հասնում ա։ Որ գոնե մի քիչ այդ լրբերի վրա քիչ ծախսեիր, հիմա կալոսը այդ կփոխեիր։ Լավ։ Լավ, դե քան քեսս 40,000-ը վեկալ, ես 2 ամիս չեմ երևա, էլի այդամ կնգաս մոտ, հետո օրենի կգամ, ցավը տամ։ Դե հաջոր ստորին պատկերացնենք անախորժ իրավիճակ փողոցում։ Ասես էլ կայնի։ Այստեղ է։ Արի մոտի։ Բայց ո՞նց ես խոսում։ Արի կասեմ ո՞նց եմ խոսում։ Իսկ դու ո՞վ ես դու ընդհանրապես։ Վաղարշակն եմ ես, ազիս։ Կարո՞ղ եք ընկնել։ Տարատի, տարատի, տի։ Լսի մի հատ հավաքիք է։ Ինչ էլ է։ Ո՞նց ինչ է, լայտ ո՞նց ես խոսում, այ լկտի։ Հակացի դլիներ այս իշխանից բդախարը մյածս բդաշքում։ Լսի հավաքիք է, ընկեր ջան։ Այսա կզանգեմ, ընկերս կգա։ Արա ում ուզում ես զանգի։ Իա լուրջ ես ասում։ Չես բախում։ Վաբշե։ Արա գիտես ընկերս ո՞վ է, վաբշե։ Սպորտսմեն է։ Պո։ Ինչ պա։ Պո։ Չվախացար, այ փա։ Իբր ծակները չտուլացա։ Վաբշե։ Արա սպորտսմեն է, ճոգում ես հələ դու ասա սպորտսմեն։ Կգա գլուխդ կջարդես։ Արա կանչեր։ Կանչեր։ Համոզված ես, դե կանգնի ստեղ։ Կանգնած եմ։ Կանգ։ Ինստե նեղացնում են, արի մի հատ։
Ուղա բանասարա։ Հաջորդ ստորին պատկերացրեք գործանի տնորենի մոտ։ Բարև ձեզ, նախ ներկանամ, ես Ալբերտն եմ, ես գործարանի տերը ու ինձ աշխատողը, պետք շատ կարևոր, ու կարևորը իմանամ, թե ինչ ունակություններ ունեք դուք, երևի թե զիջենք աղջկան, իմանանք դուք ինչ ունակություններ ունեք, որպեսի կարողանաք աշխատել մեր գործարանում, իմ իջայլուց շատ լուրջ գործարանը մերը, տարվա ընդհանուր հասույթը մոտարապես 2 միլիարդ դոլար անցնում է, էլի շատ կարևոր է, որ լավ աշխատող լինի, խնդրում եմ ասեք ինչ ունակություններ ունեք դուք։ Սենց ասեմ, պարոն Ալբերտ, իմ ամենակարևոր ունակությունը դա իմ անկեղծությունն է, ես հիմա ձեզ ամեն ինչ անկեղծ կպատմեմ։ Ես դպրոցում 4 դասարանից դուրս եմ մնացել ու դպրոցական գիտելիքներից մենակ գիտեմ, որ Հայոց Այբուբենը ունի ընդամենը 26 տառ ու Հայոց Այբուբենի հեղինակը Վաններ Անան, ոնց է, ապրես այնքն է, բայց դրա փոխարեն ասեմ, էլ ես շատ ցենի աշխատող եմ ընկեր, ահա որ ես նենց եմ աշխատում, որ դուք անկում չես ուզենալու գործից գնաս տուն, այս սենց ես անում, ես ասես լուբոյ բան, ես լուբոյ բան կատարում եմ, տեղում, այս ենց բերում թղթերը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն, չես փոշմանի, պարոն Ալբերտ, եթե հանկարծ ինձ վերցնես գործի, այդքան անկեղծ եմ ես։ Օքեյ, մրսում եք։ Մրսում էի, տակացնեմ։ Չէ, խնդրում կանգնեք ձեր տեղը, խնդրում եմ կանգնեք ձեր տեղը, իսկ դուք խնդրեմ ներկայանաք, ով եք, դուք ինչ ունակություններ ունեք։ Շնորհակալություն, որ խոսքը թողեցիք, ես խոսեմ, ուրեմն ես էսպես ասեմ, ավարտել եմ Քեմբրիջ համալսարանը, հետո տեղափոխվել եմ Օքսֆորդի համալսարան, Հայաստանի Հանրապետության բոլոր բուհական համալսարանները ես ավարտել եմ, բարձրագույն կրթություն ունեմ, որից հետո տեղափոխվել եմ Մոսկվա, Մոսկվայի բոլոր բարձրագույն կրթությունները ստացել եմ, որից հետո տեղափոխվել եմ Եվրոպա, եվրոպական ինչքան բուհական տեղեր կան, բոլոր մասերը ես ավարտել եմ, խնդրեմ ես էլ դիպլոմներս։ Դե, այստեղ երկար մտածելու բան չկա, դուք լքում եք մեզ, որովհետև տղան շատ լավ գիտելիքներ ունի, խնդրում եմ ստեսություն եղեք ստեղից, ստեսությունը կաշի, ոնց ասեմ, ափսոս եմ եր։ Ափսոս, դու տենց էլ չիմացար, ես ոնց եմ աշխատում, բայց ոչինչ։ Օքեյ։ Քո ուխտը հլա իմ դռան դեմը կչոքի ազիս։ Շատ լավ։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ առաջնահերթություն եք տալիս կրթված մարդկանց, ոչ թե սեռական հարաբերություններին։ Բայց ով ասես, որ սեռականին չեմ տալ։ Եվ մեր վերջին ստորին մարմնավաճառների փողոց, սենց ասենք։ Լսի, ազիզ, ես ինչ որ այսօր, ու մենակ այսօր չէ, ես մի շապատը սնց կլիենտները ստեջեն ստեն, ես ինչ որ հոտորում։ Աղջի, պիկա մոտը։ Պիկա որն ասեց, հերախոսը սնց պրոստը զանգում է, զանգում է, սաղի ախորժակը բացվել է, ինչ խոս։ Բայց լավա, լավա, գոհը։ Ասեմ ես եք հես։ Գներս թանգացրել է։ Լավ է սարել ու տեմ մը։ Աղջի, չես դեմ աշխարհում ինչա կատարվում, ասենք դոլարը ոնց է անգե, եթե առաջ, ասենք կես ժամվա համար 200 էի վերցնում, հիմա մի ժամվա համար, ասենք խոսքի 400 եմ վերցնում։ Բոմ, ու տեմ մռութդ, ես գիտեմ, մեր շուկայական գները դու ես պահելու, ապրես ազիս, չիշն ես, ես էլ եմ ատենց տոշնը։ Ալսի, բա ստեղ են կանգնում։ Սովա, սարերը սովա։ Ոնց է սովա։ Հլը ձեզ նայք այդ գիշեր այն կմբրդիլոսներ։ Այ, իպրդե, դու նենց
Գիշերը ես ինչ ես լսի ծոց, ես մեր տարածքն է, հաջո։ Դավայ, դավայ, դավայ։ Չէ, պտի կանգնեմ։ Էր այդպես ոչ ես կանգնեմ։ Ես ձեր տեսածի չապով ճամպո եմ, դեր էլ եղա։ Պտի կանգնեմ։ Ես ակնեմ։ Շիկ։ Գնա մի Ճիշտ հասել ես եկել Ազիզ ասամ։ Բայ ի՞նչ է, ինչքան է, կալկուլատորս հանեմ, թե ինձ կարամ հաշվեմ։ Ազիզ նայ, դս ինձ ասամ էլի, հիմա գիտես այդ դոլարի գները բանը ոնց հաթռելի չէր եւ բայց մի քիչ թեթև փոփոխություններա, բայց քան նման տղուն դա բնականաբար։ Էլ մի ախտերական հավայի $400 ժամը։ Օ, ինձ ասամ, ես ժամանակից շուտ չեմ թռնում։ Ու այդ մի ժամվա ընթացքում Ազիզ հեռախոսը սանջատում եմ, զանգ չտալիս։ Այդ գլոխս դրմ, այլի թե չէ ձեր զանգելից։ Արի, արի։ Բա դու ինչ ես ասում, Ազիզս։ Դե 500, բայց սաղին վրա է տեղը բան, սաղին։ Դե բալոբոմը սաղով է։ Բայց նա եթե ուզես 700-ով երկուսով կգա։ Հա, դե ինչ։ Ջաքս։ Հա։ Բա դու այսով այս բառավը։ Բա դու ինչքան ես ասում։ Հա դենը գնա բրթեջ, արի ականջիդ կասեմ։ Սո դեքել հելա գուրը մտավ։ Միրոպե։ Հետիշ գին ասեց որ տես տարար։ Գին չ ասես, պրոստա ականջս լպստեց գել։ Եթե դուք տանը նստած մտածում եք, որ վայս ինչ խուժան են, ուրեմն մի նայեք։ Շնորհակալություն բեմում Stories Edge-ն էր։ Կհանդիպենք։ Եվ այսօր Women's Club-ի հյուրն է WBA, WBC եւ ABF վարկածներով աշխարհի չեմպիոն, բոքսի աշխարհի չեմպիոն Վիգ Դարչինյանը, ձեր բարձր ճապարությունները։ Ոնց ես, Վիգ ջան։ Լավ, մերսի։ Շատ ուրախ ենք քեզ տեսնել մեզ մոտ։ Շնորհակալություն։ Լավ նորություններ ունեք, գիտեմ, ուզում ենք, որպեսզի կիսվես մեզ հետ նորություններով։ Դպրոցները ուզում բացենք եւ ոչ այն ոչը կրվավոճով զարգացնենք Հայաստանում։ Կրվավոճովը ո՞րն է։ Այսինքն ամենակ բոքսի, մարշալ արտս, ոնց որ բոյ բես պրավիլ, ավելի շատ ձավրանք կենտրոնացած։ Քո դպրոցն է, Վիկ։ Այո։ Պատրաստում ես մարզիչներ։ Այո։ Ոչ թե սպորտսմեններ, այլ մարզիչներ։ Մարզիչներ, որոնք կրթելու են սպորտսմեններին։ Այո։ Դա կլինի երաստագամասում, ես իմ ընկերոջ հետ այստեղ եմ եւ ինձ թվում է ավելի շատ կարա ասի, ինչ է կատարվելու եւ ոնց է ամեն։ Ներկայացրու ընկերոջդ, Վիգ ջան։ Իմ ընկերը Էրիկն է։ Էրիկ ջան, բարև ձեզ։ Մեր ծափարությունները Էրիկին։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրընկալելու համար։ Մի երկու խոսքով ասեմ, Երևան քաղաքում արդեն Armenian Power ակումբ ենք հիմնե, որտեղ ի մեծ խնդրանքով Վիգ Դարչինյանի ձեռագիրը ուզում եմ մարտարվեստներում մտնի, ասպարես եւ մարզիչները կրթեն իրենց սաներին։ Այսքանն առայժմ պետք է նպատակը նայա Հայաստանում ունենանք մոտ 12 այդպիսի մեծ ակումբներ, որ ամիսը միտեղ կարողանանք մրցաշարեր կազմակերպենք, բոլոր երեխաները իրար հետ ոնց որ կարողանան շփվեն եւ ընկերանան։ Հիմա մի ակումբ կա։ Այո, առայժմ դեռ մեկ ակումբ է, դե մասնաճյուղ ունենք, օլիմպիաբանում էլ կա, բայց հիմա բաց է, գործում է։ Այո, այո, արդեն գործում է, 3 ամիս է գործում ենք մենք, դա։ Իսկ ինչ չափանիշներով եք ընդունելությունը կատարում։ Դե այնտեղ կա 5 մարտ արվեստ, որը ամենք իրա չափանիշն ունի, բայց ընդունում ենք։ Այսինքն դες պետք է պատրաստի սպորտսմեններ արդեն։
մեզ պետք են սկսնալ։ Եթե մարզիչ եք։ Ա, եթե մարզիչ, այո, մարզիչները գալիս են, որակավորում են ստանում 16 դասի ընթացքում եւ ստանում են 3 կարգի՝ ինստրուկտոր, ինստրուկտոր մաստեր եւ մաստեր կլաս։ Մաստեր կլաս ունեցողները Վիգ Դարչինյանի թիմ Դարչինյան թիմից ստանում են սերտիֆիկատը եւ անմիջապես տեղավորվում աշխատանքի։ Նույն իր մասնագիտությամբ։ Հասկացա։ Հասկանալի է։ Վիգ ջան, ուզում ենք քեզ հրավիրել բեմը հարթակ։ Ծափարությունների ներքո։ Չէ, միկրոֆոնը թող քեզ մոտ մնա։ Ուրեմն, մեր ակումբում կա մարդ, որ զբաղվում է բոքսով։ Դա ես չեմ։ Ես էլ չեմ։ Մենք հիմա նրան կկանչենք այստեղ։ Արի։ Արի։ Բոնին, մի հատ բարձր ծափարենք։ Իրոք, սա կատակ չէ, Բոնին իրոք զբաղվում է բոքսով։ Տես պերչատկեքով դուրս է եկել։ Բայց իրան տեսա, արդեն ուզում եմ զբաղվեմ լողով։ Բոնի ջան, ինչ ունես ասելու, ասա, ես ներկայացնեմ, ինչ ենք անել։ Ես առաջարկում եմ face to face անենք, կամ press conference անենք բոքսորները, իբր մեր մոտ բոյա լինելու։ Հա, հա, հիմա քեզ։ Հիմա Բոնին ինչ չնայեմ աչքերին։ Չէ, հիմա Բոնին քեզ սպառնալու է, Վիգ ջան, դու էլ Բոնին։ Արխային խոսա, ստեղ ենք, մեկ այսքան մարդ։ Բայց բոյ չի լինելու, չէ, ինձ հետ այդ է։ Այդ նայած դու ինչ կասես։ Իրականում չենք կրվել։ Նայած ինչ կասես։ Դե գնացինք, այդ կարա ստացինք։ Trash talk ենք անում, հա, այդ։ Ահա, face to face, ձեր ծափարությունների ներքո։ Բլոկ դրած կարամ ասել։ Չէ, չէ, նորմալ, ոնց կա, տենց ասա։ Առաջի ռաունդում մորթ եմ։ Արի, արի, մի գնա։ Այ ոչ ծույցատալի, որ սիրտս արագ է խփում։ Կոհերտն է, Վիգ ջան։ Կանգնի, հանգիստ կանգնի, կանգնի։ Ասա, Վիգ ջան։ Ես նայվասկու եմ։ Նայվա, պրոստը նայմ ես, ու վսյո։ Դե ասա, Բոնի ջան, դու ասա։ Իսկ լինչ ես, իրան չնայմ նոր ասեմ։ Ենքան ես քո չեմպիոնության գոտիները վերցնեմ, քեզ շալվարի գոտիներ տամ։ Օդի, կներես։ Հետո, հետո։ Բայց ես համաձայն եմ, լուրջ, համեն ինձ մի հատ փորձենք։ Ինքը պերչատ կակնի, իմպրեսին մի հատ խփի։ Յա։ Հա, լուրջ։ Չէ, լուրջ։ Ես պատրաստ եմ, հա։ Քանդ մենք։ Որ ձեր։ Մենակ ձախը։ Գորում են կողմը պետք է կանգնեմ։ Բայց հետո նոմեր ունեմ, էլ ինձ շխ։ Դու վստահ ես։ Չէ, ես Չէ, լուրջ վստահ ես։ 10%-ով էլ։ Թաթաները դին բան ասեմ։ Կանամ վերջի խոսքս ասեմ։ Ես բոլորիդ շատ եմ սիրում։ Իմ հարազատներ։ Հաջողություն։ Ես իմոր ցես կարան կտրեն TikTok-ից են տխուր երաշխիքցան տակ ու վիկս։ Всё, լուրջ համոզված ես, Բոնի։ Կուիրաղիկին։ Papazi Heli, Papazi Heli. Bonzes. Վիգ Դարչինյան եւ Բոնի բարձր ծափարեն։ Ես գնացի հիվանդանոց։ Այսպես։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը շարունակվում է ձեր բարձր ծափարությունների ներքո։ Եվ այսօր Women's Club-ի հյուրերն են Lalun's հայկական բրենդի ներկայացուցիչները։ Բարի երեկո, ձեզ խնդրում եմ ներկայացեք եւ պատմեք մեզ մի փոքր ձեր բրենդի մասին։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մի փոքր պատմեմ մեր ապրանքանիշի մասին։ Ստեղծվել ենք 3 տարի առաջ որպես հայկական մանկական ապրանքանիշ, ինչու Lalun's անվանումը, անվանման հիմքում ընկած է հիմնադիրների մեր Սյունիքի հնագույն տոհմերից մեկի անվանումը։ Lalun's։ Այո, Lalun's։ Հասկացա։ Եվ արդեն ընդհանուր բրենդինգի տարերի մասին կխոսի կինս, համահիմնադիրներից մեր Լուսինեն։ Դե, ելով կարա համահիմնադիր լինի, եթե ոչ կինը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, ներկայացեք։
Բարև ձեզ, ինչպես Լևոնը արդեն ներկայացրեց, բրենդը հիմնել ենք մենք, ես, ինքը և հորեղբայրը, և քանի որ իրենք սերում են Սյունիքից, և մենք էլ ցանկանում ենք հենց բրենդի հիմքում պահպանել հայկականությունը, որոշեցինք ամբողջությամբ բրենդը ստեղծել, ոգեշնչվել ենք ստեղծելուց Սյունյաց ժայռապատկերներից. Եթե ծանոթ եք բրենդին, կտեսնեք այնտեղ լոգոտիպը, այո, խորհրդանշում է ընտանեկան ջերմություն և բարորություն և վերցրած է Ուխտասարի ժայռապատկերներից ամբողջությամբ։ Եվ բրենդի էլեմենտները նույնպես առաջին հայացքից այնպես ենք ձևափոխել, որ կարծես երեխաների կողմից նկարված մարդուկներ լինեն, բայց իրականում 7500 տարվա պատմամշակութային ժառանգություն են իրենցից ներկայացնում։ 7500 տարվա։ Այո, մենք ինտերակտիվ ձևով ներկայացնում ենք երեխաներին, պատմում ենք, որ Հայաստանում դեռ 7500 տարի առաջ եղել է այդպես հարուստ պատմամշակութային արժեքներ ենք ունեցել, և պատկերացրեք, հենց երեխաները շատ տպավորվում են, իրենց մեջ ավելի լավ է այդ ամեն ինչը տպավորվում։ Հայրենասիրություն է արտանում։ Այո։ Ամենաքիչը։ Դրանից զատ նաև ունեք սեփական հերոսներով ստեղծած սերիա։ Այո։ Այո, այդ մասին փոխանցեմ Մերին։ Ա, փոխանցում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մերին եմ, Լալոն Զապրանքանիշի մարքեթոլոգը եւ վաճառքի մենեջերը։ Ինչ։ Դու ստեղծել ես Լևոնից։ Չէ։ Լավ, մարքեթոլոգն եք, օքեյ, օքեյ։ Մարքեթոլոգն։ Օքեյ։ Կարծում առանց ուրախ կենթայիներով տպագրությունների մանկական ապրանքանիշը չէր լինի, ու մենք ստեղծել ենք մեր հերոսներին, ու ինչպես նշեց Լուսինեն, ի սկզբանե մեր նպատակը եղել է այն, որ մենք պահենք մեր հայկականությունը, ծանոթացնենք երեխաներին էլ ավելի մոտ ու ներկայացնենք մեր պատմամշակութային արժեքները, և այդպիսով ստեղծել ենք մեր հերոսներին, որոնք հենց վերցված են հայկական լեռնաշխարից։ Մեր փոքրիկ հեքիաթային ընտանիքում ապրում են Եղնիկը, մեր Լալու Եղնիկը, ով գլխավորն է, ունենք Թրթյուն, Արշալույսիկը, և վերջերս մեր ընտանիքին միացել է նաև Գորշ Արչուկը, ով լինելու է մեր նոր տեսականում ամանորյա։ Շատ գեղեցիկ։ Այո, մեր փոքրիկ ընտանիքին միացել է նաև Գորշ Արչուկը, և շատ կարևոր դեր ունի նա, որովհետև մեր փոքրիկ նոր տեսականին լինելու է հենց իր մասով։ Լավ, լավ է, ես ամեն ինչը երեխաների համար է այս ամեն ինչը, դրա համար ես մի քիչ ինձ զսպում եմ, բայց չէ, ես մի քիչ ծավալվեմ, դուք դա։ Ինձ հետ երկիրը բացի Հայաստանից ուրիշ որտեղ է արտահանվում Լալունս ապրանքատեսակը։ Այո, արդեն մոտ 1 տարի արտահանում ենք Ռուսաստան, ներկայացված ենք օնլայն կայքերում, հենց նույն Wildberries-ում, և փառք Աստու արդեն պահանջարկը և ճանաչումը օնլայն հարթակներում արդ երկրի շատ ավելի է զարգանում այնտեղ, և հիմա պատրաստվում ենք էլ ավելի մեծ ծավալներով արտահանել դեպի Ռուսաստան։ Զուգահեռ աշխատում ենք նաև եվրոպական գործընկերների հետ, արդեն փոքր քանակությամբ ավելի շատ նմուշային ուղարկել ենք Գերմանիա, Դանիա, Շվեդիա, և ունենք նաև արդեն երևի թե կհաստատվի առաջին պատվերը արտահանումը դեպի Կանադա։ Ուղղակի հիանալի է, մի հատ բարձր ծափարենք։ Ես միշտ ասում եմ, մենք միայն ուրախ ենք, երբ որ հայկական արտադրանքը գնում է դուրս, արտահանվում է և աշխարհը իմանում է, որ կա Հայաստանում օրինակ։ Ձեր դեպքում այսպիսի հրաշալի բրենդ, Լալունս բրենդ երեխաների համար, հա, այսպես ասած։ Այո, որպես բիզնեսի զարգացման ուղղություն արդեն 1 տարի է գործում ենք նաև կորպորատիվ սեգմենտում, սրա մասին Անին, մեր կորպորատիվ վաճառքների մասնագետը։ Հիմա, օքեյ։ Բարև ձեզ, Անին ջան։ Ողջունում եմ բոլորին։ Բոլորը խոսեցին։ Կողքի սեղանը ձեր հետ չի, չէ՞։ Չէ, ողջունում եմ, ոչ։ Խոսենք կորպորատիվ հագուստների մասին։ Լալոզի մեկ այլ ճյուղ է կորպորատիվ վաճառքը, այսպես ասած, մենք ընկերություններին առաջարկում ենք իրենց լոգոյով տարբեր հագուստաձևեր, որոնք իրենց թիմի համար կարող են լինել գեղեցիկ ոճ։ Դուք առաջարկում եք նաև դիզայնը, ամեն ինչ պատետով առաջարկում եք, հավանում եք։ Բոլոր ընկերություններին իրենց բրենդինգին համապատասխան գեղեցիկ ուդիներ, բոլոր շապիկներ, սվիտշոթեր, և IT ընկերություններին կարող եմ առանձնացնել, որովհետև Հայաստանում մեծ աճ է գրանցվում, և նրանցից գուրուների հետ ենք աշխատում, և որ ամենակարևորն է, նրանք արդեն մեր լոյալ հաճախորդներն են, իրենց թիմ բիլդինգներին են շատ հավես, իրենց լոգոյով բրենդավորված սիրուն հագուստներ են հագնում, և մեզ ամենակարևորը շատ սիրում են, մենք էլ իրենց ենք շատ սիրում։
Մենք էլ ձեզ ենք շատ սիրում. Իսկ մեր Women's Club-ի համար օրինակ ինչ կարաչարկեք, մեր աղջիկները, օրինակ մենք սկզբի համար մենք դիզայներ ունենք, ճիշտ ասած, ամեն անգամ նոր հագուստ է տեսնում եք։ Հիանալի տեսք ունենք, ինչպես միշտ։ Ծափարենք Լուիզային, Արայի Գաբաջանին։ Մենք ձեզ համար պատրաստել ենք մի փոքրիկ նվեր, ես կցանկանամ։ Ապա, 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 մենք նվեր ներսիրում ենք, ես Պոլե Չուզեսի մասը մեր ամենասիրած մասն է, շնորհակալություն շատ, բացենք, նայենք, տեսնենք ինչ են պատրաստել մեր համար, վաո։ Ձեր հուջիները բրենդավորված ձեր լոգոյով։ Women's Club։ Ընդդիր։ Բրավո։ Իրոք շատ գեղեցիկ է։ Ընդդիր, հիմա ես որ սա հագնեմ ու քաղաքով մանգամ, Չարբախում օրինակ, ու ես ռոզվիլոխում տեսնեմ, ինձ ինչ են ասելու, չէ, շատ գեղեցիկ է, ես հանգիստ, արխային կհագնեմ, ես առաջարկում խաղարկություն անցկացնենք, պատրաստել ենք նվեր քարտ, լալուն արդեն մանկական ապրանքանիշից օգտվելու համար, մեր հանդիսատեսի համար, փոքրիկ խաղարկություն անցկացնենք, Զեղչի քարտը կապված է մանկական հագուստի հետ, այդպես է։ Այո, նվեր քարտը, այո։ Հիմա, ով որ ասի իմ տղեն քանի տարեկան է, քարտը տալիս ենք իրեն։ 3 տարի 2 ամիս, տենց հետևում եք իմ կյանքին։ Բրավո։ Տարբերակներ։ 5, այո, համեցեք այստեղ, համեցեք, համեցեք։ Համեցեք, համեցեք։ Ես ինչքան թվեր ֆռած, պատկերացում ես։ Մենք ծափարենք մեր հաղթողին, բարև ձեզ, համեցեք։ Ներկայացեք։ Լինելիա։ Որտեղից եք, Նինելի, Իրանից եք։ Ահվալ է Շոմա Չեթորի, Խելիխուբի։ Հասկացաք իրար։ Բալե։ Մի հատ բարձր ծափարենք, շնորհակալություն շատ, դուք փայլուն տեսք ունեք, այս նվեր քարտը ձեզ, իսկ երեխա ունեք։ Ոչ, ամուսնացած եք, ամեն ինչ իր ժամանակին, կհանդիպենք ձեր հարսանիքին, շնորհակալություն, ծափարենք մեր հմայիչ, հաղթողին, շնորհակալություն շատ, մենք նշեմ, որ կարող են շատ գեղեցիկ ամանորյա նվերներ ընտրել բարեկամ բալիկների համար։ Իհարկե, քանի որ առջևում ամանոր է, մենք էլ հայերս դատարկ ձեռքով ոչ մեկի տուն չենք գնում, մենք կարող ենք Lalunz բրենդից գնել, օրինակ ամանորյա գեղեցիկ նվերներ, այն ընտանիքի համար, որտեղ կան երեխաներ, որտեղ մենք պատրաստում ենք գնալ ուտել, խմել, վարի տալ սեղանը, գոնը մի բանով գնանք, գոնը մի բանով օգուտ տանք, Lalunz բրենդ, հայկական բրենդ, հայկական ապրանքանիշ, հայկական արտադրանք, որակով, ինքները տեսակ, այնպես որ Lalunz-ը սպասում է ձեզ։ Շնորհակալություն, Women's Club-ի հյուրերն էին այսօր Lalunz ապրանքանիշի ներկայացուցիչները, ձեր բարձր ծափարությունները, շնորհակալություն։Մեր գործընկերն է Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Mobile Center, երբ ընտրում ես պաշտոնականը։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեյերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխան դեղց և անտառային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեյերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա և Արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր և հատապտուղներ։ Թեյդա, ջերմացրեք ձմեռային երեկոները Թեյդա թեյերի բազմահամ հավաքածուով։ Լուիզա,
օրինակ ասելով Vega, ինչ ես հասկանում? Հասկանում եմ էլեկտրոնիկա եւ կենցաղային տեխնիկա։ Բայց այսուհետ Vega-ն հանդես է գալիս նաեւ նոր ձևաչափով, Vega Home ձևաչափով, Լուիզա։ Իսկապես։ Այո, եւ մեր տաղավարի այս գեղեցիկ անկյունը կահավորվել է եւ ձևավորվել է Vega Home-ի կողմից։ Այնպես որ Vega Home ապրիր հարմար։ Հետաքրքիր է։ Իսկ այժմ եկավ պահը, երբ Չարենցը կհայտարարի հաջորդ համարը։ Չարենց, ինչ ես անում։ Ֆուտբոլ եմ նայում։ Հապաս պետի համարը հայտարարես։ Լուիզա, մի խանգարի։ Չի հասկացա, բա հիմա ով է հայտարարելու հաջորդ համարը։ Նեյմարը ազատ է, թող ինքը հայտարարի։ Լավ, բեմը հարթակում են Պոնչը, Զարան, Տոման և Զիրոյանը։ Բայց Պիվեն կա, չիպսը կա, մի հատ պուլտը կա, այն մյուսը կա, որ հանգարս ներվենանամ, էսի ջարդեմ, էսի մնա։ Սյո, այսօր Բրազիլիաս է խաղում, Բրազիլիա, հա Բրազիլիա, հա Բրազիլիա, դարայ, այսօր խզարելու ենք, հո-հո Բրազիլ, ժի պուաժ է, կենը պուաժո դեժաներո, հաստավո, հա։ Ոնց ես։ Լավ բալես, ոնց պտել եմ, ծավը տարեմ, այսօր Բրազիլիա սխաղում, ոս տարամաս միլիոնա, միլիոն, պիվեն կա, չիպսը կա, պուլտերը կա։ Պապ, հաջան, մի բան ասեմ, բայց չջղայնան ասելի։ Աղջո, Արգենտինայի վրա ստավկա չես դրե։ Չէ, չէ, ուժ։ Սյո, տոշնի, ասա։ Նայ, այսօր ընկերս է գալու մեր տուն։ Ահա, շատ լավ, կգնա կուխնյան, ինչ կուզեք կանեք իրեն, դավայ, հիլա։ Չէ, պապա, սխալ հասկացար է, այսօր ընկերս գալի է մեր տուն, որ ձեզ հետ ծանոթանա։ Հաղոն ինչա։ Արսեն։ Իմ անունն էլ Աշոտա, շատ ուրախ եմ Ռադավիկս, դավայ, գնա։ Կլնի ասեմ, գալիս է ձեր հետ ծանոթանա մեր ընտանիքի հետ։ Ախր Ադելայդա, ի՞նչ ես խոսում։ Այսօր աշխարհի խաղերն է, ցավը տանեմ, Բրազիլիան է խաղում, ասենք խոսքի չի կարա, այդ տղեն մի ամսից գա, ցավը տանեմ, մի ամսից, մի ամսից նոկա տոշնի կլնի, համեն ստավկա դրե պապան, կկրեմ, տունը մատ լավ ռեմոնտ կանենք, նոր կգա, դավայ, հելա։ Այդ հայն չես խոսում, սաղոր է տիլիվիզրի դեմը նստած ես, երեխեն ասում անգերն է գալիս ծանոթանա։ Արա հայն չել եմ ասեմ, ֆուտբոլ եմ նայում, Մարա, դավայ, երկուսը հարցերը դուս ես տակետով հոպ։ Ամեն անգամ ես առաջնությունից հետո մի ամսով ընկած գործ ես ման գալիս։ Ձենը կդրի էլի թողեք վայլեմ, Մարա։ Ճիշտ ասում էլի պապա, ախր գալու է մեր տուն, դու էլ նստես ֆուտբոլ նայես։ Ախր ցավը տանեմ, բալես, ասենք Հայաստանի հավաքականի խաղի օրը գար, նա ստեին երկար խոսայ։ Ասենք, լսենք, թող մի պահանջտային դաշո տելևիզորը։ Բայց ի՞նչ եմ կարա, աշխարհի խաղերն ա։ Թողեք, հելեք Ռադաղեք, խնդրում եմ։ Այդ ղայը չեմ հասկանում, ֆուտբոլից կարևոր բան չկա քո համար։ Ոչ չկա, ցավը տանեմ։ Բա Նեյմարս։ Նեյմարս կարա, գժվում եմ Նեյմարի համար, ուտեմ ես դրա համարի ամեն ինչ։ Գամելի պապա, ճիշտ ասում մաման, այնպես է ստացվում, որ ֆուտբոլը քո համար ավելի կարևոր է, քան մենք։ Բա կարևոր է, Ազիզ ջան, բա կարևոր է։ Նույնիսկ մեր ամուսնության առաջի գիշերը հեռախոսը ճպցրել էր ցես ճակատից, որ համել ֆուտբոլ նայել։ Արա բայց հորը սարև թե նորմալ նայել եմ, անթատ էկրանը շարժվում է։ Դե դարձեն քոքաշի ծերպան։ Կտա բերս ճակատի թողեք ֆուտբոլն այն։ Դավայ, խաղը սկսում է, սկսավ։ Պապա, եկավ։ Բրազիլիա, արա ցավը տանեմ։ Ես քեզ շուտ բանս եմ ուզում ասեմ, բալես Ադելայդա ջան, դու Վեկալովի երեխա ես։ Գնա, քույրսական պապային քթի հետ տղուն ծանոթացու, դավայ։ Պապա, դե լավ էլի վայ։ Արա խաղը սկսել է թող նայ ջան։ Բրազիլիա, Բրազիլիա։ Ես գնում եմ դուռը բացեմ։ Արա ուրս մեծացեք։ Բրազիլ, օ Բրազիլ, օ Բրազիլ։ Արի, արի տղա ջան, արի համեցի Ազիզ ջան։ Համեցի։ Ազիզ ջան, արի։ Ծանոթացեք Արսեն, պապասա։
Բարձս։ Բարը, բարը։ Ծանոթացի պապ ընկերս է։ Լավնա։ Լավնա, լավնա։ Լավնա։ Արսեն։ Աշոտ, Աշոտ։ Օրի, կներեք, հա, սայթակեցի։ Դախ, արա։ Ինչ։ Հեյ ջան, ամուսինս ֆուտբոլ է նայում, տղա ջան։ Քեզ ազատ զգա, ուշադրություն մի դարձրու, նստի, նստի։ Բացվի արա, բացվի արա։ Էս կոնյակը ձեզ։ Այ ախպեր, սրա տղա կարար մի աշիկ պիվա բերեր, ով կոնյակով չիպս ուտում։ Դա ուշադրություն մի դարձրու, հայ պապաս կատակներ աշացիր մանի։ Դուք շփվեք, ես գնամ սուրճ դնեմ, գնա բալես։ Դե պատմի Արսեն ջան, պատմի մի քիչ քո մասին։ Դե ինչ պատմեմ, ես 30 տարեկան եմ ու ընդհանրապես ընկերուհի չեմ ունեցել։ Ձերը։ Ձերովեր։ Ձերովեր։ Հաստա ձերովեր։ Հաստորեն Անժելիկաս քո առաջին ընկերուհին է, հա Ազիզ ջան, շատ լավ է։ Բա որտեղ ես աշխատում։ Դե դպրոցում ուսուցիչ եմ։ Մտավ, մտավ։ Ես ասել եմ, որ ուսուցիչների աշխատավարձը բարձրացրել են։ Չմտավ, չմտավ։ Իրականում ֆրեշի տոչկա ունեի ու ապորին էր հարկայինը բռնես դու գանես։ Բռնես, բռնես։ Կներեք, բա դուք ինչ եք աշխատում, դուք ինչով եք զբաղվում։ Ես բան։ Խափի արա, խափի արա։ Բանկում եմ աշխատում, տղա ջան։ Բանկի մասնաճյուղի կառավարիչ եմ։ Արա կնեք ինչ ես ասում, ի՞նչ բանկի կառավարիչ։ Այ տղա, դու չասեցիր խափի։ Արա ես քո չեմ, ես Վինիսուսի հետ եմ աղջիկ։ Ապերս փուրում աշխատում, քշերված եմ։ Հասկացի։ Բա դուք որտեղ եք աշխատում, Ձյաձյաշոտ։ Ձյաձյաշոտն էլ բա։ Խափի արա, խափի արա։ Գազելա քշում։ Անասուն ասում եմ խափի աղջիկ։ Այ ես ինչ իմանամ, դու իմ հետ ես, թե քո այդ վիրուսինիսի հետ ես։ Լավ, Ժորժ ջան, ես այս կոմենքում չեմ ընկնում, միանգամից ասում եմ, ես ձեր աղջկան սիրում եմ։ Չտաս, չտաս։ Չտաս։ Ազիզ ջան, բա երբ եք պլանավորում ամուսնանալ, Արսեն ջան։ Դե, երբ հնարավորություն լինի, այդ ժամանակ։ Բենալ, բենալ։ Հայ, հայ, սա ռեստորանի ծախսերը, ես իմ վրա եմ եկալում, ես։ Հայ։ Ոայ քո արա չխփեց արա։ Արա չխփեց արա, ով է գել արա դուք ձեր քուճում արա։ Ախպեր ինչ էիր ասում։ Դե ասում էիք, որ ռեստորանի ծախսերը դուք կանեք։ Այ ախպեր ջան, իս ռեստորանն ի՞նչ բան։ Էդի հին բաներ ես ասում։ Դու գլխին տարելի։ Հայ էլի Ազիզ ջան։ Մտա մի չեք այտենց վրազում։ Մամա, ճիշտն ասած, ճիշտն ասած ես վաղուց էի ուզում ձեզ ասել, բայց մի տեսակ վախում էի, բայց ասեմ ես հղի եմ։ Գոլ արա։ Գոլ։ Գոլ արա, գոլ։ Այդպես գոլ։ Ո՞ս հղի եմ։ Հա՞։ Չհասկացա։ Արա ինչ կա չհասկանալու, Վինիսուսը արանքներով անցավ, Նեժդունուկ գոլ արեց։ Ասիս ջան, բա երբ եք հասցրել այս բանը կարել։ Դե, ճիշտն ասած մի քիչ խմած էինք ու տենց ստացվեց։ Պաշտպանվեք արա, պաշտպանվեք արա։ Ոյ, այ մարդը մենց բան ասեցիր մեր առաջի ամուսնական գիշերը, հիշեցի։ Դե, իրականում գնաց։ Գնաց։ Ձկի։ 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 Մի քիչ ձկի։ Всё, լավ։ Մամա, դե մենք էլ ենք ուզում երեխու ձեն լսենք։ Շվացեք արա։ Պապան ասում է, որ պիտի հարսանիք անենք։ Բա դե, բա ինչ պիտի անեք, իհարկե հարսանիք պիտի անեք, հլը դա հարց է, ծախսերը ինքը կհոգա, չէ։ Ճիշտն ասած, չէ։ Չկպավ, չկպավ։ Դե պապան ասեց, հարսանիքի ծախսերը կիսովի անենք։ Անասն ես այ ոշխա։ Ինչ, էլի պենալ դրեցին, հա, չխփեց։ Չէ, արա քո հետ եմ այ անասուն, էլի։ Դժվել են արա, երիք չի աղջկան տանք, մի հատ է կիսովի փակվենք, հա։
Լավ չէ, գրքը պայելենք, այնա տարեք դու։ Մամա, լավ էլի ամոթ, այն չեն ես խոսքը։ Ինչ տամ ոտ, արա, չէ, ասկացա, քեզի տանել են դղկը չխկը։ Միապել կը կողտա, մա դրա համար, կարող եք իդեք պատվերով համել կա։ Միապել է, ձեր ժան, միապել է, էսի ձև ես խոսում, էսի չեր ես կեզ դուր տալիս ընդհանրապես, եկել եմ ծանոթանալու դու կեզ դս վատ ես պահում, մի խոսքով կանքս, ես կմտածեմ, կո այդ պսակվեմ թե չէ։ Միապել, այ աղբեր, միապել, բավոր գնում ես, դուս ես գալի, ում ես զամեն անելու, որ զամեն անես, ում ես մծնելու, արա, հաղթում։ Ա, ձյարձան, դուքով ուտոլ եմ այը, հաղթը։ Եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերների։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցինի դեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Զարա online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melin-ը գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Եվ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան և դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Կհանդիպենք։